Բարև ընկերներ, Նիկոլ Փաշինյանի կառավարությունը հերթական ճոխ գնումն է արել հանրապետական նախկին падգամավորի որդու ընկերությունից։ Շնորհակալ եմ աջակցության եւ վստահության համար։ Ընկերներ, հայհոյանքը թույլ մարդու արարք է։ Միայն ճղճիմ եւ թույլ մարդիկ են հայհոյում։ Դա ցույց է տալիս, որ իրենք գաղափարապես տկար են եւ չեն կարող խոսքով կամ իրենց գիտելիքներով փայլել։ Դիմում են ստոր քայլի, հայհոյանքի։ Այսօր կրկին հետաքրքիր թեմա է լինելու։ Նախ ցանկանում եմ խոսել մի նամակի մասին, որը ստացել եմ, շատ կարևոր է իմ համար։ Ուրեմն նամակ եմ ստացել Արցախի մեր հայրենակիցներից մեկից, ով տեղեկացրել է, որ Թորան եւ Հարսի հետ նստել է ավտոբուս, մեկ քարտով վճարել են 2 անգամ, ապա ինչ-որ քաղաքապետարանի աշխատակից բարձրացել է ավտոբուս եւ սկսել ստուգել, ապա ըստ նամակի վիրավորել, ապա 15,000 դրամով տուգանել է մեր հայրենակցին, ով նաեւ թոշակառու է։ Բարև ձեզ, պարոն Տիգրան Ավինյան։ Արդյոք բարոյական է նման պահելաձևը։ Չեք ամաչում, որ ձեր աշխատակիցները մեր արցախցի հայրենակիցներին նման կերպով տուգանում են։ Պատկերացնենք, անգամ չի վճարել, չէ որ տարեցկին է, հարգանք մեծերի հանդեպ, կամ դրան նմանվող որևէ բան չկա ձեր մեջ։ Ես քո փոխարեն լինեի, կգտնեի ում մասին է խոսքը, եւ ես ինքս այդ տուգանքը կվճարեի, չէ որ հենց մեր հարկերից եք միլիոններ ստանում։ Ընկերներ, հիմա ինչ կասեմ, կարող է միանշանակ չընդունվի շատերի կողմից, բայց փաստը մնում է փաստ։ Մեր հայրենակիցներից շատերը վատ են վերաբերվում մեր Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին, անգամ որոշները այդ ամենում մեղադրում են երկրի նախկին ղեկավարներին։ Սակայն մի պահ պատկերացրեք, որ դուք եք իրենց տեղում, անկախ նրանց նախկինում ստացած աշխատավարձերից, անկախ նրանց ապրելու պայմաններից, պատկերացրեք, որ ձեզ են տանից դուրս վռնդում ու երբեք որևէ իրավական ճանապարհով չեք կարողանալու վերադառնալ։ Ինչ է այդ մարդկանց մենք պետք է վատ վերաբերվենք։ Իհարկե չէ։ Նրանք մեր քույրերը եւ եղբայրներն են։ Իսկ վատ վերաբերվելու մասով կասեմ, որ այո, շատ են նման մարդիկ, բայց մի պահ կանգ առեք, մտածեք եւ թոթոփեք այդ վատ մտքերը։ Իրական հեղափոխությունից հետո բոլորը պետք է ապրեն արժանապատիվ կյանքով։ Հիմա օրվա թեմայի մասին։ Հոկտեմբերի 19-ից 30-ը Երևանում տեղի է ունենալու ՄԱԿ-ի կենսաբանական բազմազանության կոնվենցիայի 17-րդ համաժողովը, COP17-ը։ Հիմնական հարթակները տեղակայված են լինելու Մարիդյան էքսպո կենտրոնում եւ Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում։ Համաժողովը կկենտրոնանալու է բնության եւ վայրի բնության պահպանման վրա։ Այն ամփոփելու է մինչև 2030 թվականը բնության կորուստը կանգնեցնելու մասին գլոբալ պայմանագրի առաջին համատեղ արդյունքները։ Միջոցառմանը մասնակցելու են տարբեր երկրների պաշտոնյաներ, գիտնականներ եւ ակտիվիստներ։ Ընկերներ, բնավ դեմ չեմ, որ Հայաստանում նման միջոցառումներ իրականացվեն, սակայն դեմ եմ նման միջոցառումների համար նախատեսված ամբողջ գումարը հատկացվի առանց մրցույթի, այսինքն լինի մեկ անձից գնումով ընթացքով։ Այս դեպքում էլ շրջակա միջավայրի նախարարությունը COP17 բրենդային նվերների մշակման եւ արտադրության համար 298 միլիոն 544 հազար 440 դրամ է հատկացրել Doping Space ընկերությանը։ Տեղի է ունեցել մեկ անձից գնման ընթացքակարգով։ Իդեպ վերոնշյալ ընկերության 51% բաժնեթերը հանրապետական նախկին падգամավոր Ալեքսան Պետրոսյանի կամ ՄԱՊ-ի ալիքի որդին է, Մակար Պետրոսյանը։ Նախ նշեմ, որ դեռևս 2023 թվականին սույն անձինք հրավիրվել էին դատախազություն ապօրինի գույքի բռնագանդման գործով։ Մի փոքրիկ մեջբերում անեմ ՄԱՊ-ի ալիքի մասին։ Ալեքսան Պետրոսյանը մեղադրվում է բնապահպանության նախկին նախարար Արամ Հարությունյանին փողերը լվանալու հարցում օժանդակելու մեջ։ Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանը արդարացրել է նրան, սակայն դատախազը բողոքապրել է դատավճիռը, եւ այժմ գործը գտնվում է վերակննիչ քրեական դատարանում։ Քրեական գործը հարուցվել էր 2015 թվականին, սակայն Ալեքսան Պետրոսյանը դատավորական կարգավիճակ ստացել է իշխանափոխությունից հետո 2019 թվականին։ Նախկին падգամավորի որդին Մակար Պետրոսյանը Արմավիրի մարզում գործող պահածոնների ՄԱՊ գործարանի տնօրենն է։ Գործարանի սեփականատերը հայրն է, Ալեքսան Պետրոսյանը։ Մակար Պետրոսյանին է պատկանում Տարմուշ ՍՊԸ-ն, այն հիմնադրվել է 2009 թվականին։ Ընկերության միակ սեփականատերը եւ տնօրենը Մ. Պետրոսյանն է։ Թե ընկերությունը ինչ գործունեություն է իրականացնում, հարկային մարմնում հրապարակված տեղեկություններ չկան։ ՄԱՊ Լուդին ՍՊ-ի 50%-ը եւս Մակար Պետրոսյանինն է։ Ընկերությունը ստեղծվել է 2020 թվականին։
Ընկերության մնացած 50%-ը հավասարաչափ պատկանում է ռուսաստանացի հայ գործարարների Արտուր Վարժապետյանի և Արմեն Շախազիցյանի։ ՄԱՊ Լուդին ՍՊ-ի գործունեության տեսակը մանրածախ է։ Նշենք, որ 2020 թվականի հուլիսի սկզբին ռուսաստանյան Լուդինգ ընկերությունների խմբումն է հայտարարել ՄԱՊ ԲԲ-ի հետ ռազմավարական գործարքի կնքման մասին։ Այվազովսկի ապրանքանիշը գործընկերներին պատկանում է 50-50 համամասնությամբ։ 2023 թվականի հուլիսի 4-ին էլ ստեղծվել է Doping Space ՍՊԱ-ն, որի 51%-ի սեփականատերը Մակար Պետրոսյանն է։ Ընկերներ, իդեպ սա այն նույն ընկերությունն է, որին էր փոխանցվել $6 միլիոն, որպիսի կազմակերպվեր Snoop Dogg-ի համերգը։ Իսկ դուք հիշում եք այդ համերգը, ինչ ճոխ էին կազմակերպել։ Այնքան ճոխ, որ անգամ ռեպերը տեսնելով ճոխությունը ուշքանցեղ եղավ ու չկավ։ Իսկ ավելի լուրջ, ապա նման միջոցառումը պրավալ տված ընկերությունը ինչպես կարող է COP17 միջոցառումը կազմակերպել։ Իդեպ ընկերներ, այդ միջոցառման համար ՄԱՊ-ի Ալիկի որդու ընկերության հետ շրջակա միջավայրի նախարարությունը 2023 թվականին կնքել է թվով 7 պայմանագիր, ընդհանուր 3 միլիարդ 368 միլիոն 310 միլիոն 169 հազար դրամ արժեքով, կամ շուրջ 9.23 միլիոն $։ Փաստորեն դուրս է գալիս, որ մեր կառավարությունը իդեմս Նիկոլ Փաշինյանի սիրում է մեկ անձից գնման ընթացքակարգով պայմանագիր կապել մի անձի ընկերության հետ, ով անցնում է ապօրինի գույքի գործով։ Ընկերներ, բոլոր փաստաթղթերը տեղադրում եմ իմ Telegram-յան ալիքում։ Snoop Dogg-ի $6 միլիոն վերջը ուր կորավ, արդյոք Մակար Պետրոսյանի ընկերությունը հետ վերադարձրել է, թե ոչ։ Հետևությունները թողնում եմ ձեզ։ Հարգանքով, ձեր հայը։ Շատերդ եք լսել ասացվածքը, որ եթե ուզում ես մարդուն կերակրել, ոչ թե նրան ձուկ տուր, այլ նրան սովորացրու ձուկ բռնել։ Ըստ էության մենք այս ասացվածքի առաջարկած տրամաբանությամբ ենք առաջնորդվել Հայաստանի Հանրապետությունում ապօրինի գույքի վերադարձի համակարգը ներդնելիս, որը վերաբերվում է, հիշեցնեմ, ապօրինի կերպով սեփականաշնորհված եւ կոռուպցիոն միջոցներով ձեռք բերված գույքերին եւ օրենքով նախատեսված այլ դեպքերի։ Շատ կարևոր է արձանագրել, որ այս համակարգը այլևս ներդրված է Հայաստանի Հանրապետությունում եւ աշխատում է հաջողությամբ։ Ես առիթ ունեցել եմ ներկայացնելու այն գույքերը, որոնք արդեն իսկ վերադարձվել են Հայաստանի Հանրապետությանը, ընդ որում օրենսդրական տարբեր մեխանիզմների գործադրմամբ, եւ ուզում եմ այս համատեքստում երկու բան արձանագրել։ Առաջինը ապօրինի գույքի վերադարձի եւ ընդհանրապես պետական շահի եւ համայնքային շահի համակարգով ապօրինի կերպով ձեռքբերված գույքերի վերադարձի համակարգը վերաբերվում է այո նախկինում տեղի ունեցած այդ երևույթներին 2018 թվականի ժողովրդական ոչ բռնի Թավշյա հեղափոխությունից առաջ տեղի ունեցած նմանատիպ երևույթներին, բայց վերաբերվում է նաև հեղափոխությունից հետո տեղի ունեցած նման հնարավոր դեպքերին եւ երևույթներին։ Եվ ահա սա է նաև որ արժևորում է ներդրված համակարգը, որովհետեւ ապօրինի գույքի վերադարձը եւ համայնքային ու պետական շահերի պաշտպանության տանիքի ներքո այդ ապօրինի գույքերի միջոցների վերադարձը թիրախավորում է ոչ թե կոնկրետ ժամանակաշրջան, այլ թիրախավորում է կոնկրետ երևույթ։ Ժողովրդից տարված գույքը, պետությունից գողացված եւ ապօրինի ձևով ձեռք բերված գույքը պետք է վերադարձվի պետությանը, այսինքն ժողովրդին։ Եվ ես այսօր ուզում եմ արձանագրել, որ այդ համակարգը ներդրված է, գործում է, ինչի առիթով ուզում եմ շնորհավորել բոլորիս, որովհետև դա 2018 թվականի հեղափոխության կարևոր խնդիրներից մեկն էր եւ ուզում եմ արձանագրել, որ այն ինչ խոստացել էինք, ահա իրականացված է, ներդրված է եւ այս ներդրման համակարգը, ներդրված համակարգը հատիկ առ հատիկ վերադարձնելու է ժողովրդից գողացված բոլոր գույքերը։ Շնորհակալ եմ։ Բարև ընկերներ, այսօր հետաքրքիր է լինելու։
Նախ կրկին անգամ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ձեզ աջակցության եւ վստահության համար։ Դա շատ կարեւոր է ինձ համար։ Նախ սկսենք քաղաքական դաշտում տեղի ունեցող որոշ խմորումների մասին խոսել։ Օրեր առաջ Էդմոն Մարուքյանի թիմակից Դավիթ Խաժակյանը հայտնել է, որ հեռանում է կուսակցությունից։ Սա արդեն 4-րդ դեպքն է, երբ Լուսավոր Հայաստանի առանցքային դերակատարներից դուրս են գալիս կուսակցությունից։ Ամենաառաջինը ՔՊԱ-կան դարձած Հայկ Կոնջորյանն էր, ով լքեց ոչ միայն կուսակցությունը, այլ նաև Քավոր Էդմոնին։ Ապա կուսակցությունից հեռացավ Աննա Կոստանյանը, ով ակտիվ ընդդիմադիր գործունեություն ծավալեց 2020 թվականի պատերազմից հետո։ Ապա Լուսավոր Հայաստանը լքեց Անի Սամսոնյանը։ Իսկ վերջերս արդեն դուրս եկավ Դավիթ Խաժակյանը։ Կանանց դեպքում գոնե կուսակցափոխություն տեղի չունեցավ, այլ է տղաների պարագայում։ Իմ ստացած տեղեկություններով Դավիթը ցանկանում է համագործակցել Տաշիր գրուպի սեփականատեր Սամվել Կարապետյանի Ուժեղ Հայաստան կուսակցության հետ։ Իդեպ Դավիթը ցանկություն է հայտնել մասնակցելու Երևանի քաղաքապետի ընտրություններին։ Հիշենք, որ անցյալ ընտրություններում նա էր գլխավորում Լուսավոր Հայաստանի ցուցակը, ով եւ պարտվեց։ Ընկերներ, ինչևէ, դա Լուսավոր Հայաստանում գործող անառողջ մթնոլորտի արդյունք կարող է լինել։ Ցանկանում եմ նաև խոսել առաջիկայում սպասվող քաղաքական պրոցեսների մասին։ Նախ տեղեկություն ունեմ, որ աշնանը որոշ պրոնիկոլական ուժեր ցանկանում են ցույցեր կազմակերպել Երևանում, որպեսզի ժողովրդի մեջ կուտակված էներգիան սպառվի։ Սակայն դա մենք չենք թույլ տալու, քանի որ բոլորը ունեին հսկայական ժամանակ ապացուցելու, որ անում են ամեն բան հանուն ժողովրդի։ Սակայն կարծես թե պաշտոնից եւ մանդատից այն կողմ իրենց հայրենասիրությունը չէր անցնում։ Բոլորին զգուշացնում եմ, ով փորձի հանրային դժգոհությունը սպառի իշահ ՔՊ-ի, ապա անուն առանուն հանդիպման վայրերով կհրապարակվի եւ բոլորը կանցնեն քաղաքական աղբանոց։ Հիմա անցնենք մի հետաքրքիր թեմայի։ Նախ ցանկանում եմ մեկ հարց ուղղել բոլորին։ Արդյոք դուք մայրության նպաստ ստանում եք, եւ եթե այո, ապա այն մեկ տարվա կտրվածքով 4.228.972 դրամ կազմում է թե ոչ։ Իսկ դուք գիտեիք, որ 3 միլիոն վարչապետերից ընտրյալ падգամավոր Արփի Դավոյանը տարեկան ստանում է 10.470.000 դրամ աշխատավարձ եւ 4.228.972 դրամ մայրության նպաստ։ Ընկերներ, բնավ ես դեմ չեմ, որ մայրերը նպաստ ստանան, բայց այստեղ կա անարդարության զգացում, թե ինչու պետք է մեկը, ով մեր վճարած հարկերից միլիոնավոր դրամների հասնող աշխատավարձ է ստանում, ստանա նաև միլիոնավոր դրամների հասնող մայրության նպաստ, իսկ գյուղերում ապրող եւ իրենց գոյությունը հազիվ պահող մայրերը չստանան կամ կոպեկներ ստանան։ Ընկերներ, օրեր առաջ խոսել էի տխրահռչակ Տարոն Չախոյանի մասին, 2-3 բառով ներկայացրել էի տեղեկատվություն, որը ստացել էի նրա հոր մասին։ Ինչից ժամեր անց նամակ եմ ստանում Արտուր Չախոյանից, նույն ինքը Տարոնի հորից։ Ներկայացնում եմ նամակի սկրինը, քանի որ ոչ միայն դժվար ընթերնելի է, այլ նաև ռուսերեն տառերով հայոց լեզվի մայրիկը անիծած տեքստ է։ Իհարկե վիրավորանքը նման մարդկանցից հեռու չէ, եւ ես խղճում եմ այս մարդուն, քանի որ ոչ միայն կտրված է իրականությունից, այլ նաև իր որդու հետ շփումներ չունի։ Կարծես ժառանգաբար անցած անեծք լինի։ Պարզվում է Տարոն Չախոյանը եւս իր որդուն հանդիպում է շաբաթական ոչ ավել քան 48 ժամը։ Մեր բոլորից կողմից չսիրված Տարոն Չախոյանը պարզվում է դեռևս 2019 թվականին դատական հայց է ներկայացրել արդեն նախկին կնոջ դեմ, որպեսզի կարողանա տեսակցության ժամեր ստանա որդուն տեսնելու համար։ Իհարկե սա ցավալի է, որ ընտանիք է քանդվել, որ երեխան առանց լիարժեք ընտանիքի է մեծանում, բայց ցավալին այն է, որ Տարոն Չախոյանը տարեկան շուրջ 22.544.000 դրամ աշխատավարձ է ստանում մեր վճարած հարկերից եւ դատական հայցով պահանջել է նախկին կնոջից, որպեսզի նրան վերադարձվի 4.000 դրամ պետական տուրքը։ Այո, ընկերներ, 4.000 դրամ պետական տուրքը։ Արտուր Չախոյան, այսա է որոշակի չափով անձնական թեմա, բայց վստահեցնում եմ, ավելի դաժան անձնական թեմա եւս կա, որը բնականաբար չեմ հրապարակի։ Սակայն եթե փորձ կատարվի վիրավորել կամ որոշակի այլ քայլեր անելու, ապա թղթախաղի բոլոր խաղաքարտերով եմ խոսելու արդեն, հույսում եմ հասկացար։ Ընկերներ, դուք չեք կատաղում, երբ իմանում եք, որ բազմաթիվ մարդիկ միլիոնավոր դրամների հասնող աշխատավարձ են ստանում մեր վճարած հարկերից, բայց երբ դուք պետական որևէ կառույցի հետ գործ եք ունենում, այնքան են զզվացնում, որ հիասթափվում եք։ Հանուն ինչի պետք է այդքան մեծ աշխատավարձ ստանան, կասեք, խնդրում եմ։ Իրական հեղափոխության հետո պետք է պետական ապարատում գործող բոլոր պարազիտ հասնիկները վերանան, պետք է պետական ծառայողների համար վճարվող գումարները քառակի կրճատվեն,
ու մենք միասին վստահեցնում եմ հասնելու ենք դրան։ Ընկերներ, կան մարդիկ, ովքեր քվեարկել են Նիկոլ Փաշինյանի օգտին, եւ շատ են այդ մարդիկ, բայց ես չեմ վիրավորում իրենց, այլ ընդհակառակը, ցանկանում եմ, որ հասկանան, թե ինչ մեծ սխալ են արել, եւ որևէ մեկը չի մեղադրելու իրենց կատարած ընտրության համար։ Սակայն պետք է բոլորը մեկ մարդու պես գիտակցեն, որ 2018 թվականին տեղի ունեցած հեղափոխություն կոչվածը իրական չէր, քանի որ որևէ արատվար երևույթ պետական ապարատում չի վերացել։ Նույն կաշառքն է ավելի թանկ գներով, նույն թալանն է ավելի մեծ տեմպերով, նույն դեմքերն են կուսակցություններ փոխած, մի խոսքով նույնն է բացառությամբ Արցախի, որ ցավոք այլևս չենք կարող գնալ։ Այսօր այսքանը, հարգանքներով ձեր հայը։ Այս համակարգը ստեղծած է այնպես եւ կառուցված է այնպես, որ Վարդանի ուղարկած փողերը հոսեն մերձիշխանական օլիգարխիայի գրպանները։ Որովհետեւ բաձեր կարծիքով մեծ մենաշնոր, որ ասում ենք պատահական է ստեղծվել, հիմա Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր մտեք Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր խանութ, Հայաստանի ամենահեռավոր վայրում գնեք Շաքարավազ եւ Բանան, այդ գումարը հոսում է նույն մարդկանց գրպանը, նույն մարդկանց, կապ չունի որ մասին ես գնում։ Ու այդ մարդիկ շատ ուղիղ եւ մերձավոր կապի մեջ են Սերժ Սարգսյանի հետ։ Այդ մարդիկ, որոնց անունը մենք շրջանառում ենք, գիտենք իհարկե փայ ունեն, այդ Շաքարավազի մեջ էլ, Բանանի մեջ էլ, բայց հիմնական գումարը, այսպես ասած, իշխանական օբշակն է, որի ծախսումով նրանք պահում են պետական իշխանությունը սափրագլուխների բանդաներ պահելով, կրիմինալի բանդաներ պահելով, բայց որ կրակում սպանում են, չեն պատժվում ձեր կարծիքով, ինչի շնորհիվ է։ Ու այդ պայմաններում հասկանալի է, չէ, որ իշխանությանը ձեռնտու չի ընդհանրապես, որ Հայաստանում ազատ անկախ գործարարության խավ ձևավորվի, որովհետև մեկ էլ տեսար այդ անկախ գործարարության խավը սկսեց ֆինանսավորել ընդդիմությանը։ Պատկերացնում եք ինչ կլինի, իշխանությունը կկորցնի իշխանությունը կամ շատ մեծ վտանգի կընդհարկի։ Իսկ արդեն հասկանում եք, որ չի կարելի։ Իշխանության համար չի կարելի։ Ու այստեղից եզրակացությունը ո՞րն է, որ քանի դեռ Հայաստանում չի ձևավորվել իշխանություն, որի համար կյանքի ու մահու խնդիր չէ ընտրություններում պարտվելն ու իշխանությունից հեռանալը, Հայաստանում ոչ տնտեսություն կարա լինի, ոչ էլ դրամավարկային քաղաքականություն։ Չի կարա լինի։ Իսկ պետք է Հայաստանում իշխանություն լինի, որ աշխատի, որի համար խնդիր չունի։ Լավ ընտրություններում պարտվեցինք, կհեռանանք, հաջորդ ընտրություններում կամ մի ընտրություն երևի մի օր էլի կհաղթենք, կվերադառնանք։ Բայց քանի դեռ իշխանության համար իշխանություն լինելը կենաց մահու պայքար է, Հայաստանում ի բնե տնտեսություն լինել չի կարող։ Այսպես ուղարկելու են դուրս այդ խեղճ ու կրակ ժողովրդին, հետո կոպեկ փողերը տանեն։ Ընտրությունա, դեմներս ընտրությունա, Նիկոլ Փաշինյանը պետք է գա մեր համայեք։ Իհարկե ընտրություն անենք, դրան որ ինքը ուզում է ցույց տա, որ մեր հետ չի, ինքը մեր աղբերն է, ինքը մեր հետ է ինքը։ Բարև ընկերներ, մեր ֆինանսների նախարարը ահագին խառն է։ Շնորհակալ եմ աջակցության եւ վստահության համար։ Ընկերներ, ուղղակի զարմանում եմ, որ մեր հասարակության մեջ կան կանայք, ովքեր վիրավորանք բառի իմաստը այդպես էլ չհասկացան։ Այսպես, վերջերս հայտնվել են որոշ կանայք, ովքեր վիրավորական մեկնաբանություններ են սկսել գրել տեսանյութի տակ, որտեղ մեկ հոդաբաշխ նախադասություն չկա, կա ընդամենը վիրավորանք։ Հիմա շատերը կասեն, սրանք նիկոլական են, ես էլ կհաստատեմ, բայց դա չի նշանակում, որ որևէ մեկը կարող է վիրավորանք գրել դիմացինին առանց պատճառի։ Ուզում եմ հասկանալ, ինչն է դրդում այդ կանանց, որ վիրավորանք գրեն, չէ որ կանայք պետք է լինեն պարկեշտ, հավասարակշռված։ Ցամով եմ արձանագրում, որ մեր երկրում կան նմանատիպ անդաստիարակ կանայք, ովքեր իրենց տանը հնչող բառապաշարը հանրությանն են ի ցույց դնում։ Անգամ խղճահարություն եմ զգում այդ կանանց, որ տարիներ շարունակ նորմալ մարդկանց կենսակերպով չեն կարողացել ապրել եւ թողներեն ինձ բոլորը, բայց այդպես անբարոյական հոգեբանությամբ են մտածում։ Մեր ազգը միշտ տարբերվել է բոլորից իր նրբանկատությամբ եւ դաստիարակությամբ, սակայն մեր իշխանությունների թեթև ձեռքով ազգը գնում է խոր հետամնացության։ Ինչու իշխանության, որովհետև իշխանական այս դինոզավրոիդ կանայք վիրավորում են, իսկ մեր իշխանիկները դրանից հաճույք են ստանում ու որևէ մեկը իշխանության մեջ երբևէ չի ասել, որ դա վատ արարք է։ Ընկերներ, երբ ինձ կամ ձեզ փորձում է վիրավորական արտահայտությամբ մեկը հունից հանել, պետք չէ տրվել այդ խառնակցությանը։ Ընդամենը ծիծաղով արհամարեք դրանց, դրանք ինչպես անկիրթ եղել են, շարունակելու են մնան։
իրական հեղափոխությունից հետո մեր հասարակության մեջ վերանալու է պառակտվածությունը, անդաստիարակությունը։ Ինչևէ, անցնենք օրվա թեմային։ Այսօր խոսելու եմ ֆինանսների նախարար Վահե Հովհաննիսյանի մասին։ Մեր նախարարը, ով նաև մոտոների սիրահար է, պարզվում է ահագին հարուստ մարդ է։ Պարզվում է մի քանի տարի առաջ $1 միլիոն գումար է ստացել որպես փոխառություն։ Այո, ընկերներ, ոչ թե դրամ, այլ դոլար։ Ինչ է սա նշանակում, որ մեր ֆինանսների նախարարը 2021 թվականից ուներ այդքան պարտք, որը ընդամենը 2 տարում փակել է, ամեն դեպքում հայտարարագրից անհետացել է։ Այսինքն, մեր ֆինանսների նախարար Վահե Հովհաննիսյանը կարողացել է նախարար աշխատելու ընթացքում մարել $1 միլիոն պարտք, ապա նաև կարողացել է արդեն ինքը պարտքով գումար տալ տարբեր ընկերությունների։ Այսպես, 2025 թվականին Innogate, G-Coder և ACMC ընկերություններին կարողացել է տալ փոխառություն $85 միլիոն և $17,000։ Իհարկե, բազմաթիվ հարցեր են առաջանում, որոնց պատասխանը բնականաբար այս իշխանությունները այնքան քաջություն չեն ունենա տալ։ Այդ իսկ պատճառով մենք հիմա բոլոր կասկածելի գործանքները ֆիքսում ենք, ապա իշխանափոխությունից հետո զբաղվելու ենք։ Այս ամենի ֆոնին մեր նախարարը նաև $27 միլիոն տարեկան աշխատավարձ է ստանում։ Ընկերներ, կա ևս մեկ նախարար, ով ոչ միայն չպետք է լիներ նախարար, այլև մեր քաղաքական ասպարեզում չպետք է լիներ։ Սակայն, ինչպես գիտենք, մեր իշխանությունները սիրում են թույլ, վախկոտ, կեղտոտ պատմություններով հարուստ անցյալ ունեցող անձանց իրենց թիմում ընդգրկեն, որպեսզի հեշտությամբ կարողանան կառավարեն։ Հիմա ցանկանում եմ խոսել Համբարձում Մաթևոսյանի մասին, ով հանդիսանում է շրջակա միջավայրի նախարար, ում պաշտոնավարման ընթացքում բազմաթիվ ապօրինություններ են տեղի ունեցել մեր երկրի թոքերում, անտառներում։ Այնքան են լկտիացել, որ հեկտարներով անտառներ են կտրում, սեփականացնում։ Այս մասին մի քանի օրից պարտադիր կխոսեմ, կհրապարակեմ անտառների տեսքը հիմա, թե ինչ է անում մարդկային ագահությունը։ Ինչևէ, մեր նախարար Համբարձումը 1 տարում ստացել է շուրջ $21 միլիոն աշխատավարձ, փաստացի դասվելով միլիոնատերերի շարքին։ Հետաքրքիրը այն է, որ մի քանի տարի առաջ նախարարի մոտ ազգականը Գյումրիում զբաղված էր ռուս զբոսաշրջիկներին թալանելու գործում, ինչի համար եւ ձերբակալվել, ապա դատարանի որոշմամբ վարչական հսկողության տակ էր անցել։ Իսկ կան մարդիկ, ովքեր ընդամենը 1 բառ են ասում իշխանություններին, որ իրենց զայրույթն են արտահայտում, հայտնվում են բանտերում։ Ընկերներ, ես Սերժ Սարգսյանի ամենաուժեղ քննադատներից եմ, սակայն մեկ փաստ եմ ուզում արձանագրեմ, որ Սերժ Սարգսյանի պաշտոնավարման ընթացքում մամուլում տեղ գտած կոռուպցիոն սկանդալի հետքերով թեկուզ ֆիկտիվ, բայց ամեն դեպքում ուժայինները գնում էին։ Իսկ հիմա, եթե խոսքը իշխանական պաշտոնյայի մասին է, ապա քար լռություն է տիրում։ Սա ինչ է փաստում, որ դեմոկրատիա ասվածը ընդամենը գեղեցիկ նկարված փուչիկ է, միջազգային հանրությունն էլ այն լռությամբ հաստատում է։ Ինչ եմ ուզում ասել, որ երկրում անտերություն է, եւ սրա դեմը առնելու միակ իրավական ճանապարհը իրական հեղափոխությունն է։ Երբևէ հակաօրինական գործողություն չպետք է լինի, որևէ սահմանադրական կարգ տապալելու կոչեր չպետք է լինեն։ Միակ ճանապարհը օրինական եւ հանգիստ հեղափոխություն իրականացնելն է։ Ընկերներ, խնդրում եմ մտնել եւ բաժանորդագրվել իմ YouTube-յան ալիքին, քանի որ մի քանի օրից նոր հետաքրքիր տեսանյութեր են այնտեղ լինելու։ Ձեր աջակցությունը շատ կարևոր է, իսկ YouTube-ը մեզ հնարավորություն է տալիս, որպեսզի որևէ մեկից ֆինանսական կախվում չունենանք։ Հարգանքներով, ձեր Հայը։ Գալում է հետևյալն է. Հայաստանի Հանրապետությունում հարուստ անհատների 98 կամ 99 կամ նույնիսկ 100%-ը կամ եղել է իշխանության մեջ, կամ եղել է իշխանության կողքին։ Այսինքն սա ճշգրիտ վիճակագրություն է, ու այդ բոլոր իշխանությունները եկել են եւ ասել են այս ամբիոնից, որ մարդը մեզ համար կարևորագույն արժեք է։ Մենք հիմա եկել ենք մարդու անվտանգությունը, բարեկեցությունը ապահովելու, հարստացնելու եւ այլն, բայց փաստը մնում է այն, որ հարստացել են միայն այն մարդիկ, ովքեր կամ իշխանության մեջ են, կամ իշխանության կողքին են։ Այսինքն իշխանության մեջ կամ կողքին լինելը հարուստ լինելու, բարեկեցիկ լինելու կամ հաջողակ լինելու ամենակարևոր նախապայմանն է։ Եվ հիմա երբ որ այստեղ խոսում են, թե ինչու Հայաստան ներդրում չի գալիս, եւ խոսում են ինչ-որ բաների մասին, ինչ-որ գործակիցների մասին, մոռանում են ամենակարևորի մասին, որ ես մի քանի անգամ այս ամբիոններից ասել եմ, եթե որ ուրիշ երկրներում կարևոր է Dow Jones-ի կամ Nasdaq-ի գործակիցը, Հայաստանի Հանրապետությունում վճռականը Սաշիկի գործակիցն է, ընդ որում
Սա ոչ միայն վերաբերվում է կոնկրետ անձի, այլ սա վերաբերվում է այն համակարգին, այն տնտեսական շահերին, որ մշտապես ներկայացված են ազգային ժողովում եւ իշխանության մեջ։ Հիմա պատրաստվում է արդյոք Կարեն Կարապետյանի կառավարությունը որևէ բան անել Սաշիկի գործակիցը որևէ ձևով չեզոքացնելու համար։ Իհարկե ոչ։ Որտեւ երբ որ նայում ենք այս դահլիճում ներկայացված եւ կենտրոնացված են ամբողջական տնտեսական շահեր, խմբային շահեր, կլանային շահեր, օլիգարխիական շահեր։ Եւ ահա այս դահլիճը կամ այս դահլիճի մեծամասնությունը վարչապետի գործատուն է։ Եվ նրա գլխավերևում կանգնած է այդ բոլոր շահերի ամենակարևոր արտահայտիչը Սերժ Սարգսյանը։ Հետևաբար ընդհանրապես խոսել ես նոր կառավարության գործունեության տնտեսական կոնտեքստի մասին անիմաստ է, որովհետև տնտեսական հարաբերություններում չի կարող որևէ բան փոխվել։ Ընդհանրապես վերջին 15-16 տարում Հայաստանի տնտեսական մոդելը չի փոխվել։ Տնտեսական մոդելը շատ պարզ է։ Այն գերագույն արժեք հանդիսացող քաղաքացին պետք է գնա խոպան։ Եվ եթե խոպանից կուղարկի 3.4 միլիարդ փող Հայաստան իր ընտանիքին, որոնք այդ օլիգարխիայի սպառողներն են, ուրեմն մենք ունենանք երկնիշ տնտեսական աճ։ Եթե չի ուղարկի 4 միլիարդը, ուրեմն կգնանք տարեկան 1-1.5 միլիարդ վարկ կվերցնենք արտաքին պարտքի տեսքով, ու տենց 3-4% տնտեսական աճի ցույց տալով յոլա կգնանք։ Բարև ընկերներ, իսկ դուք գիտեիք, որ Տիգրան Ավինյանը տունը ձեռք է բերել 490,000 ամերիկյան դոլարով։ Շնորհակալ եմ աջակցության եւ վստահության համար։ Ձեր աջակցությունը շատ կարեւոր է։ Խնդրում եմ բաժանորդագրվեք YouTube-յան ալիքին։ Ընկերներ, նախ նշեմ, որ որևէ հայհոյանք, որևէ վիրավորանք մենք չենք օգտագործում։ Հիշեք, դա սկզբունք է մեզ համար։ Մենք պետք է հարգենք մեկս մյուսին։ Հակառակ պարագայում կունենանք այն, ինչ ունենք։ Խնդրում եմ մեկնաբանություններում մի վիրավորեք։ Հավատացնում եմ, դա մեզ որևէ բան չի տալու։ Ընկերներ, նախ նշեմ, որ մեր սրտի քաղաքապետ Տիգրան Ավինյանը տարեկան ստանում է 27 միլիոն 722,119 դրամ աշխատավարձ, ամսական 2 միլիոն 310,676 դրամ։ Ավինյանը նաև ստացել է 2 միլիոն 73,000 դրամ գործուղման ծախս, այսինքն մենք վճարում ենք հարկեր, իսկ Տիգրան Ավինյանը գործուղման է գնում։ Մենք վճարում ենք հարկեր, իսկ Երևանի քաղաքապետը ճոխ աշխատավարձ է ստանում։ Մենք վճարում ենք հարկեր, իսկ Երևանի քաղաքապետը լացացնում է մայրաքաղաքը։ Մի խոսքով ընկերներ, սրանք ես ասում եմ, որ դուք հասկանաք, թե ինչի համար եք վճարում հարկեր։ Իդեպ, Նիկոլ Փաշինյանի իշխանության ժամանակում գույքահարկը թանկացել է 100%-ով։ Օրինակ, եթե դուք նախկինում վճարում էիք 100,000 դրամ, հիմա պետք է վճարեք 200,000 դրամ։ Սա է միակ տարբերակը այս իշխանության քմահաճույքները բավարարելու համար։ Ազգային ժողովում իրենց հերթ չտալով բոլորը մեղադրում են այս կամ այն անձին ապօրինի հարստացման մեջ, որին ես իհարկե դեմ եմ, որ պետության հաշվին կամ մեր հարկերի հաշվին հարստացածները մնան անպատիժ։ Բոլորը պետք է պատասխան տան թալանի եւ ապօրինի հարստացման համար։ Պարզվում է, մեր քաղաքապետ Տիգրան Ավինյանը, ավելի կոնկրետ մայրը, ձեռք է բերել առանձնատուն Նորքի բարձունքում, Իսաբեկյան 14 հասցեում։ Առանձնատան տարածքը 740 քառակուսի մետր է, իսկ բնակելի հատվածինը 340 քառակուսի մետր։ Առանձնատան 1 քառակուսի արժեքի գինը եղել է 243,775 դրամ, իսկ ընդհանուր արժեքը եղել է 180 միլիոն 393,500 դրամ կամ 490,000 ամերիկյան դոլար։ Այսինքն մեր քաղաքապետ Ավինյանը կարող է իրեն թույլ տալ 490,000 դոլարանոց առանձնատուն։ Ընկերներ, իմ ձեռքում է հայտնվել Ավինյանի գերշքեղ առանձնատան լուսանկարները, որոնք տեղադրում եմ Telegram-յան ալիքում։ Հիմա հարց է առաջանում, որտեղից Տիգրան Ավինյանին այդքան գումար նմանատիպ առանձնատուն գնելու համար։ Նիկոլ Փաշինյան, հիմա Տիգրան Ավինյանի առանձնատունը ավելի կարևոր է, թե կարևոր է շաբաթը 6-ող Երևանի փողոցները մաքրող մեր հայրենակիցների աշխատավարձը, որը այսօրվա պայմաններում անմարդկային ցածր է։ Արև եկա խավատանելու, լավ է, ոնց չի լավ է, այս ես կոյին կետար։ Ինչից ես, մայրիկ ճան։
Տեսկոյը մեր աշխատավարձ է դրա։ Հա։ Մեր բակերի աշխատանքը շատ ծանր է մեր վրեն։ Խոթունձա, ամեն ինչն էլի շատ Ինչքան է բաներ։ աշխատավարձը։ 157,000։ 157,000 մակ։ Հա, մաքուր։ Շաբաթական 5 օր եք աշխատում։ 5 օր չէ, 6 օր։ Մենք շաբաթներն ենք աշխատում։ Մենես չի որ չենք աշխատում։ Ինչ Մեր գործը։ Հա։ Հա։ Իմ ամիս ցավը տանեմ։ Ես ամեն ինչ հասկացող կնիկեմ, գիտեմ։ Դա պարքետրում ստանում եք, թե չեք ստանում։ Ստացել ենք մի անգամ։ Չէ, մի անգամ չէ։ Եկեք Հա։ սենց անենք։ Լսի։ ԵԱՍՄ-ի եւ այստեղի Այ։ միջև տարբերություն չպետք է լինի։ Այ ապրես։ Ես էտի գիտեմ, որ սրանք ու ձեռն են նայում։ Ընկերներ, Տիգրան Ավինյանը մեկ տարում նաև շուրջ 26 միլիոն դրամ եկամուտ է ստացել փուլին համակարգից, որը կրիպտոարժույթների հետ կապ ունի։ Մի խոսքով, սա էր մեր բոլորիս երազած իշխանությունը։ Սա ենք ցանկանում, որ մեկին թալանի մեջ մեղադրողը ավելի թալան չի լինի, որ միլիոնավոր դրամների աշխատավարձ եւ պարգևավճարներ ստանան։ Չէ, ընկերներ, մենք արդարություն էինք ցանկանում, որը տեղի չունեցավ։ Մենք Ռոբին Հուդ էինք ցանկանում, որ թալանը վերադարձներ, որը չեղավ։ Ասում են, ինչու չեք սա գնել բանակի համար, ինչու չեք նա գնել բանակի համար։ 2.5 տարվա ընթացքում մենք ինչ հասցրել գնել ենք։ 2.5 տարվա ընթացքում մենք պետք է զինվորականների աշխատավարձը բարձրացնեինք, զինվորների սննդի հարցը լուծեինք, զինվորի կոշիկի ու վարտիքի հարցը լուծեինք, արկեր գնեինք, որոնք չկային, ավտոմատներ գնեինք, որոնք նորմալ չէին, փամփուշտներ գնեինք, հոբ միջոցներ գնեինք, այո ինքնաթիռներ գնեինք։ Այո, մենք պետք է գնեինք այն ամենը, ինչ վերջին 20 տարվա ընթացքում պիտի գնվեր ու չէր գնվել։ 2 տարվա ընթացքում մենք պետք է գնեինք այն ամենը, ինչ 20 տարվա ընթացքում պետք է գնվեր ու չէր գնվել։ Լավ, մենք 2 տարվա մեջ 20 տարվա չգնացը չգնեցինք։ Իսկ դուք նախորդ 18-20 տարվա մեջ ինչու չեք գնել։ Այդ ինչպես է եղել, որ դղյակներ կառուցելը, կղզիներ գնելը, Եվրոպաներում առանձնատներ ձեռք բերելը, շվեյցարական բանկերում միլիոններ կուտակելը ավելի կարևոր է համարել։ Ընկերներ, ցանկանում եմ նաև մի կարևոր հանգամանքի մասին խոսել, ավելի կոնկրետ նախընտրական, այսպես ասած, կեղծ օրակարգերից մեկի՝ բժշկական ապահովագրության մասին։ Այսպես, մինչ ընտրությունները հիվանդանոցներին արգելված էր կիրառել համավճար, իսկ ընտրություններից հետո արդեն բազմաթիվ հիվանդանոցներ կիրառում են այն։ Իդեպ, համավճարի մասին օրենսդրական փոփոխություն տեղի չի եղել։ Խոսքը գնում է նրա մասին, որ որոշ հիվանդանոցներում անվճար բուժօգնության դեպքում քաղաքացին վճարում է համավճար, իսկ մինչ ընտրություններ դա չկար։ Սա ինչ է նշանակում, ընկերներ, որ հերթական անգամ մեզ բոլորին գցել են մլորության մեջ եւ շատերը ընտրել են Նիկոլ Փաշինյանին մլորված։ Մինչ սեպտեմբեր դեռ բազմաթիվ նոր բացահայտումներ են լինելու, թե ինչպես խաբվեցինք կամ հանուն ինչի ընտրեցին, եւ դա լինելու է այս իշխանության ավարտի սկիզբը։ Կրկին անգամ զգուշացնում եմ պրո-նիկոլական չակերտավոր ընդդիմադիր ուժերին, հանկարծ ձեր կարճ մտածելակերպով չփորձեք կրկին ժողովրդի արդար դժգոհությունը սպառել։ Կոչս վերաբերում է նաև որոշ ընդդիմադիր, իհարկե կրկին չակերտավոր մամուլին, որպեսի կեղծ օրակարգեր չթելադրեք։ Մի վհատվեք, մի հիասթափվեք, սա լինելու է իրական, հային վայել հեղափոխություն, ու բոլորս ապրելու ենք իրական արդար Հայաստանում։ Չկասկածեք, միասին ենք վերջ տալու բոլոր ապօրինություններին։ Այսօր այսքանը, հարգանքներով, ձեր հայը։ Կոպեկ հետ եմ բերելու։ Այո, ապօրինի ձեռբերված ունեցվածքները ձեռներից առնելու ենք։ Տներն ու դղյակները ձեռներից առնելու ենք։ Թող բան չանեն։ Ինչքան ուզում է հիստերիաներ կապեն, ուծեչկեք տան, ինչքան ուզում է ներսի իրանց ռեսուրսը օգտագործեն, ձև չունեն եւ թավիշ է առումով ավելի դաժան է, որովհետեւ նրանք մտածում են, այս բանը 2018 թվականի մայիսին մտածում են, էսա մի 2 ամիս է, հիմա հիստերիկացել են 2 տարին լրանում է, իսկ իրանք նույն ձևի շարունակում են մնալ փլուզված վիճակում եւ շարունակելու են փլուզված վիճակում։
մնալ, քանի դեռ ժողովուրդը մեզ չի կանգնեցրել։ Իսկ այս ճանապարհին ասում եմ, մեզ կարա կանգնեցնի միայն ժողովուրդը, որովհետև ժողովուրդը մեր ղեկավարն է, ժողովուրդը մեր տնօրենն է, ժողովուրդը մեր թագավորն է, ժողովուրդը Հայաստանում բարձրագույն իշխանություն է։ Այս թեման ճիշտն ասած վաղուց էի ուզում այս թեմայով խոսեի, տենց ստացվեց առիթ այսօր եկավ, այսօր էլ կիրակի երեկո էր եւ աշխատանքային շաբաթը սկսելուց առաջ ուզեցա այս մտքերը կիսեմ ձեզ հետ։ Սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ, խոնարհվում եմ բոլորիդ առաջ եւ ծառայում եմ բոլորիդ Հայաստանի ժողովրդին, Արցախի ժողովրդին։ Դուխով։ Բարև ընկերներ։ Պարզվում է մեր սիրելի թալանչիներից ոմանք ցանկանում են լռեցնել ինձ, այնքան տգետ են, որ չեն հասկանում, որ արդեն ամեն բան անհնար է եւ իրենց թալանի վերջը գալու է։ Շատ շնորհակալ եմ բոլորիս դաջակցության եւ վստահության համար։ Նախ ցանկանում եմ մի նորամուծություն անել։ Այսուհետ այն անձը, ով վիրավորական արտահայտություն կգրի, ես կհրապարակեմ իր նկարը եւ գրվածքը։ Ուրեմն Սալբի Դղերեջյան անունով տիկինը գրել է. ՔՊՆ խնչի վրետ, բաց երեստ։ Այս տարիքով տիկինը հավանաբար բարոյական դասընթացների է այցելում քաղաքացիական պայմանագիր կուսակցության որոշ անդամների մոտ։ Հակառակ պարագայում հայ կինը դժվար նման գռեհիկ պահվածք դրսևորեր։ Տիկին Սալբի, ձեր գրածը կարդալուց իմ մոտ մի ենթադրություն առաջացավ, որ այդ ամենը ամեն օր ձեր տանը անում են ձեր նկատմամբ, հակառակ պարագայում այդքան ագրեսիվ չէիք լինի։ Ընկերներ, մենք որդեգրել ենք չհայհոյելու եւ չվիրավորելու քաղաքականություն, անկախ նրանից, թե մեր դիմացինը ինչ է անում։ Միակ ճիշտ ուղին դա միմյանց հարգելն է։ Վստահեցնում եմ, դա ավելի հզոր զենք է, քան հայհոյանքը։ Հայհոյում են անբարոյականները, անդաստիերակները, իսկ մենք դրանցից տարբերվում ենք։ Բացի այդ, դրանք բոլորը շեղում են մեզ մեր իրական նպատակներից։ Անցանք առաջ։ Այսօր մի քանի կարևոր թեմաներից եմ խոսելու։ Նախ մի հետաքրքիր դեպքից եմ ցանկանում խոսել։ Խոսքը մեր տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդացյանի մասին է։ Իդեպ, նա եւս դարձել է միլիոնատեր եւ դարձել է հեղափոխությունից հետո։ Մեր նախկին բանկիր նախարարը տարեկան ստանում է շուրջ 26 միլիոն դրամ աշխատավարձ։ Սակայն պարզվում է, նա նաեւ տարեկան ստանում է 3 միլիոն 240 հազար դրամ եկամուտ վարձակալության դիմաց։ Այստեղ ամենահետաքրքիրը նա է, որ անշարժ գույք հայտարարագրել է ընդամենը մեկ բնակարան Երևանի Քանաքեր Զեյթուն վարչական շրջանում։ Եվ այլ անշարժ գույք չունի պաշտոնական տվյալներով, ապա հարց է առաջանում. այդ դեպքում ինչ է վարձակալության տվել մեր նախարարը։ Ընկերներ, տրամաբանական բացատրությունը այն է, որ Դավիթ Խուդացյանը թաքցրել է անշարժ գույք։ Հույս ունեմ նա կամ նրա խոսնակը կհաստատի կամ կհերքի այդ տեղեկատվությունը։ Ամեն դեպքում ունենք փաստ, որ միլիոնատեր ՔՊԱ-ական պաշտոնյաները սկսել են աճ ու ձախ հարստանալ։ Շատերը կասեն, ինչ կա դրա մեջ։ Իհարկե նորմալ կլիներ, եթե մեր երկրում աղքատությունը հաղթահարված լիներ, ծանր վիճակում հայտնված արցախցիները հարցերը կարգավորված լիներ։ Հաջորդ միլիոնատեր դարձած ՔՊԱ-ական պաշտոնյան այս անգամ կին է։ Խոսքը Արուսյակ Ջուլհակյանի մասին է։ Ուրեմն մեր երբեմնի համեստ ապրելակերպով եւ աշխատավարձով գոյությունը մի կերպ ապահովող падգամավորը տարեկան ստանում է 13 միլիոն դրամ աշխատավարձ ազգային ժողովից։ Բայց մեր ՔՊԱ-ական падգամավորը կարողացել է ձեռք բերել 31 միլիոն 500 հազար դրամ, 12,000 դոլար եւ 2500 դոլար արժեքությամբ պարտատոմսեր հայկական մի շարք բանկերում, որի արդյունքում էլ ստանում է նաեւ տոկոսներ։ Փաստացի դուրս է գալիս, որ վերջին 8 տարիներին падգամավոր Արուսյակը կարողացել է ահագին հարստություն դիզել։ Падգամավորի ամուսինն էլ նախկին Լևոնական Ավետ Պողոսյանն է, ով հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի անդամ է եւ տարեկան ստանում է շուրջ 9 միլիոն դրամ աշխատավարձ։ Հասցրել է 2024 թվականին ձեռք բերել բնակարան եւ ավտոկայանատեղի Երևանում։ Ընկերներ, ՔՊԱ-ականները հարստանում են, իսկ երկրում բեսպրիդել է տիրում։ Օրեր առաջ Վաղարշյան փողոցում տեղի ունեցած կրակոցների բացառիկ կադրերը կարող եք դիտել իմ Telegram-յան ալիքում։ Այս ամենը ցույց է տալիս, որ մեր ոստիկանությունը ուղղակի զբաղված է մուկ նկարելով։ Մեկ այլ ավելի թարմ դեպք երեկ է տեղի ունեցել, այս անգամ էլ դանակահարություն։ Ճիշտ եմ լսել, չէ՞ պարոն Ասկանաս Դավթյան։ Քո քաղաքը սարքել են կրիմինալ, իսկ դուք մուկ նկարելուց բացի ուրիշ ոչ մի բանով չեք զբաղվում։ Հա, մեկ-մեկ էլ մարդկանց բոքսելով։ Ընկերներ,
Մի խոսքով, այս քաոսային իրավիճակից դուրս գալու միակ ելքը իրական հեղափոխությունն է։ Այսօր ցանկանում եմ խոսել նաև մեկ այլ չարի մասին, որը ցանցային հանցագործություն է։ Խոսքը Զանգեր կենտրոն կոչվող խարդախների խմբի մասին է։ Ընկերներ, ամեն անծանոթ զանգի մի վստահեք։ Գործում են խմբեր, ովքեր զանգահարում են տարբեր անձանց, վստահություն շահելով տիրանում քաղաքացիների բանկային կարտերի տվյալներին, նաև այդ կերպ փորձում են շատերին դարձնել պետական դավաճաններ։ Նման օրինակ խմբեր կան ձերբակալվածներ, բայց կան նաև շատերը, որոնք դեռ հանգիստ գործում են, իրենց ավարը վերցրել եւ հանգիստ կյանքն են վայելում։ Ունեմ տեղեկություն մեկ անձի վերաբերյալ, ով զբաղվել է նման խարդախությամբ, ով իրեն դրել է քաղաքական գործչի տեղ եւ իրեն սուրբ է ձևացնում։ Մոտ օրերս խոստացել են ապացույցներ, լինելու դեպքում դրանք կհրապարակեմ։ Ընկերներ, առաջիկայում իմ նկատմամբ ճնշումները հավանաբար մեծանալու է, քանի որ արդեն իսկ կա ՔՊ-ում լուրջ մտահոգություն մեր համատեղ պայքարի մասին։ Անգամ ինձ հորդորում են որոշակի ժամանակ դադարեցնել, սակայն այս ամենը վկայում է նրա մասին, որ մենք ճիշտ ճանապարհին ենք։ Լինելու է իրական հեղափոխություն։ Քիչ մնաց։ Հարգանքներս, ձեր հայը։ Մենք ուզում ենք ես ասում եմ, որ մեր երիտասարդները գյուղում ապրող, այս ուղերձ ընկալ են, մտածեն, որ ցանկապատը կամ դարպասը ներկելը շատ կարևոր է։ Հիմա նոր հիշեցի, որ մեր Իջևանի մեր դարպասն էլ ներկա չի։ Լավ նյութ եմ ասում, գնացեք նկարեք, ցույց տվեք, ասեք, ճառելու փոխարեն կա, գնացեք ձեր դարպասը ներկեք։ Այո, ճիշտ եք։ Պետք է նաև, որտեվ դա շատ կարևոր է։ Որտեվ մենք ինչ ենք ասում, այդ գողական ենթամշակույթի դեմ պայքարենք։ Որովհետև ուզում ենք այդ սև կոշիկների, սև նասկիների, սև շալվարի, սև վերնաշապիկի, սև ժակետի, սև դեմքի բանը կուլտուրան վերացնենք։ Որտեվ դա հուսահատության կուլտուրա է, դա բռնապետության կուլտուրա է, դա անազատության կուլտուրա է։ Եվ ընդհանրապես ես ուզում եմ ասել, որ մեկ այդ հարցը չեք տալու, բայց ես պատասխանեմ, որովհետև այդ հարցը շատ կարևոր հարց է։ Ես ուզում եմ ասել, որ ես կարծում եմ, որ այն գործունեությունը, որ մենք ծավալում ենք Հայաստանի Հանրապետությունում, ես նկատի ունեմ Իմ քայլը դաշինքին եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Դա ոչ այնքան եւ ոչ միայն քաղաքական գործունեություն է, դա քաղաքակրթական գործունեություն է։ Մեր հանրության շրջանում տենց ընկալում կա, որ քրեական ենթամշակույթը, ասենք օրինակ տղաներին ուժեղացնելու ճանապարհը, ես ուզում եմ պաշտոնապես հայտարարել, որ ուղիղ հակառակը քրեական ենթամշակույթը տղաներին բոլոր առումներով թուլացնելու, ինքնությունից զրկելու, ինքնուրույնությունից զրկելու, մտածողության սեփական ձևեր ունենալուց զրկելու մեթոդ է։ Այդպիսով տղաները թուլանում են բոլոր առումներով։ Ինքը մերետ է, պրոստո ուզում է ցույց տա, որ ինքը մերետ չի։ Իան նպատակն է դա։ Ուրիշ նպատակ չունի։ Ոչ չունեմ։ Դե ինքը ոնց է ասում, օդից կախված լուրերով, ես էլ եմ ասում, օդից կախված լուրերով ինքը մերետ է։ Բարև ընկերներ, իսկ դուք գիտեիք, որ քաղաքացիական պայմանագրում թալանչիների թիվը համաշխարհային ռեկորդ է սահմանում։ Շնորհակալ եմ աջակցության եւ վստահության համար։ Անցած 1 տարում ՔՊՀ-ական Գնել Սանոսյանը ստացել է 56 միլիոն դրամ աշխատավարձ Լիդիան Արմենիայում որպես կառավարության ներկայացուցիչ։ Իդեպ նա հայտարարագիրը լրացրել է մայիս ամսին, իսկ աշխատանքի անցել 2025 թվականի սեպտեմբերի 9-ից, այսինքն 1 ամսում շուրջ 6 միլիոն դրամ աշխատավարձ է ստանում։ Պատկերացնում եք Հայաստանում կան պաշտոնյաներ, որ ձեր տարեկան աշխատավարձից 2 անգամ ավել գումար են ստանում ընդամենը 1 ամսում։ Այսինքն մենք վճարում ենք հարկեր, պաշտոնյաները հարստանում են։ Իսկ այ Ռոման Պետրոսյանը մի փոքր քիչ է ստացել, ընդամենը 37 միլիոն դրամ 11 ամսում, ամսական շուրջ 3.5 միլիոն դրամ։
Վերջին 1 տարում Արսեն Թորոսյանը ստացել է շուրջ 26 միլիոն դրամ աշխատավարձ, ամսական միջինում շուրջ 2 միլիոն 600 հազար դրամ։ Արարատ Միրզոյանը 1 տարում ստացել է 30 միլիոն դրամ աշխատավարձ եւ մոտավոր 6 միլիոն դրամ գործուղումների գումար։ Տխրահարչակ Գևորգ Պապոյանը շուրջ 25 միլիոն դրամ։ Ընկերներ, սա ընդամենը աշխատավարձերն են որոշների։ Գրեթե բոլորը տարեկան տասնյակ միլիոնների հասնող եկամուտ են ստանում մեր վճարած հարկերից։ Սակայն Հայաստանում դեռ կան հազարավոր անապահով ընտանիքներ եւ ունենք լրջագույն բազմաթիվ խնդիրներ։ Իսկ մեր պաշտոնյաները շռայլ եւ աշխատավարձ եւ պարգևավճարներ են ստանում։ Բայց ես հիմա ապշած եմ ուղղակի։ Ապշած եմ, որ կարող ես նույնիսկ մեկ ասում եմ լավ իսկականից անեն չլինի, որ ասեն դե ընդդիմությունա պետք է տենց ասելի չափազանցնելով բանով եւ շատ դեպքերում ինքս ինձ այդ քննադատության սրության մեջ սահմանափակել եմ։ Բայց ես այսօր ապշած եմ, թե Հայաստանում կոռուպցիան ինչ ծավալների է։ Դա ուղղակի աներևակայելի է, աներևակայելի։ Եվ այն իմ ամենասուր ելույթը կոռուպցիայի մասին, դա ուղղակի ծիծաղելի է այդ կոռուպցիայի իրական մասշտաբների եւ թալանի իրական մասշտաբների կապակցությամբ, որ Հայաստանում տեղի է ունեցել։ Եվ տեղի է ունենում, տեղ որտեղ չես ասում, ստեղ կանգնացրեք։ Սա ահավոր մի հատ երևույթ է, անենց որ ես ուզում եմ մենք ճիշտ հասկանանք։ Օրինակ ասում են, այ 2 ամիս է անցել։ 2 ամիս է անցել, մենք ամեն օր ես զարմանում եմ, որ ոնց տենց պրոբլեմ էլ ունի այս երկիրը։ Եվ ինչքան հասկանում եմ, հələ մի 4 ամիս էլ ամեն օր ես զարմանել եմ, ասեմ, ոնց տենց բան, ոնց է հնարավոր, բայց։ Այդ լուրջ եք ասում։ Պատկերացրեք, ես ամեն օր ստանում եմ տեղեկություն, որ ինձ զարմացնում է։ Ես հրաժարվում եմ հավատալ այդ տեղեկություններին։ Միջև ինչ չեմ բերում, ասում ապացույց 1, ապացույց 2, ապացույց 3, ապացույց 4։ Այն օրը ես մեր պետական կառավարման մարմիններից մեկի ղեկավարին կանգնեցրել եմ, ասել եմ, խնդրում եմ մի շարունակի, թող ես գնամ, ես չեմ կարա մի օրվա մեջ այսքան տեղեկություն ստանամ եւ հոգեկան հավասարակշռությունս պաշտպանեմ։ Խնդրում եմ հենց հիմա դադարեցրու։ Եվ որ ինքը հանում էր թղթեր, ապացույցներ, ֆոտոներ, վիդեոներ եւ այլն եւ այլն։ Ես ասում եմ, ես չեմ կարա։ Այսօր ինձ հերիքա ստեղծություն, հաջողություն։ Գնացեք ուրիշի պատմեք, ես էլ չեմ կարա դա լսել։ Մենք բոլորս աշխատում ենք չունենալով արժանապատիվ հանգստանալու հնարավորություն, իսկ մեր պաշտոնյաները վայելում են կյանքը։ Պետական ապարատում կա բժշկական ապահովագրություն, կա հստակ աշխատանքային ժամային գրաֆիկ, կա արձակուրդ, իսկ մասնավոր ոլորտում ուղղակի բացի թողի վիճակ է։ Մարդկանց ստիպում են աշխատել անմարդկային պայմաններում, առանց հանգստյան օրերի, սահմանված ժամերից շատ, վճարում են շատ քիչ, շատ դեպքերում գրանցված չեն։ Մի խոսքով, խայտառակ վիճակ է տիրում, որի վերահսկողությունը իշխանությունը ուղղակի տապալել է։ Որոշել եմ այսուհետ նաև խոսել մասնավոր ոլորտում տիրող ընկերությունների սեփականատերերի ապօրինի գործողություններից, թե ինչ պայմաններ են ստեղծել աշխատողների համար։ Ընկերներ, մեկ կարևոր հարցի շուրջ եմ ցանկանում խոսել այսօր։ Դատական համակարգի մասին է խոսքը։ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ դատական համակարգը դեռ անկախ չէ։ Մեր երկրին սպառնացող ամենաապիկար վտանգները բխում են դատական համակարգի։ Ինչը չի նշանակում, որ Հայաստանի բոլոր դատավորները պատերի տակ վնստացողներ են, բայց որ կան այդպիսի դատավորներ եւ նրանց մի մասի անունը հայտնի է հանրությանը, կարծում եմ ակնհայտ է։ Այս դժվարությունը նախընտրական շրջանում հենց այդ թեմային է վերաբերվել, որ ինչ են մարդիկ շարունակում մնալ արտոնյալ կարգավիճակում եւ պատասխանատվության ենթարկվում են եւ ենթարկվել են այն մարդիկ, ովքեր մեղավոր են այդ բաների համար եւ կշարունակեն ենթարկվել։ Հիմա այդ պատասխանատվությունն էլ պետք է լինի համաչափ։ Ով ինչի համար ինչ չափով պատասխանատու է, պետք է այդ պատասխանատվությունը կրի։ Որովհետեւ մարդիկ ուզում են Հայաստանի Հանրապետությունում տեսնել կարգ ու կանոն, ուզում են տեսնել արդարություն եւ արդարադատություն։ Եվ պետք է տեսնեն, ուրիշ տարբերակ չկա։
այդ թվում համադրության նոր համադրություն ընդունում, ինչքան էլ փորձ արվում կապել եւ այդ թվում այդ պատճառով է համակարգային ձևով փորձ արվում ներքին եւ արտաքին ուժերի կողմից այդ թեմանն ենգապոխել։ Դրա համար է պետք։ Ամեն մեկը դատաիրավական համակարգում բաներ ունեն, անձեռնում խելի պաշտոններում կոնկրետ իրանց անունով մարդիկ ունեն նշանակած։ Մարդիկ ունեն նշանակած։ Իրանց անձնական դատավորներն ունեն համակարգերում նշանակած։ Այդ թվում պատերազմի եռագլուխ կուսակցության անդամները, որ այդ մարդիկ սահմանադրորեն անձեռնումը խելի են։ Բայց ինչքան ենք մենք ասելու դե լավ, հա։ Չի կարա տենց բանը լինի։ Եվ չի կարա լինի տենց բան, այդ թվում նրա համար, որ ժողովուրդը իմ առաջ կոնկրետ այդ հարցը դրել է, ես պարտավոր եմ այդ հարցի լուծման համար անհրաժեշտ քաղաքական պայմաններ ապահովել, իհարկե օրինականության եւ սահմանադրականության շրջանակներում։ Այո, նա ճիշտ է հայտարարում։ Դատարանները կատարում են իշխանությունների պատվերները եւ որևէ արդարություն պահանջել այդ համակարգից սխալ է։ Բայց մեկ կարևոր նյուանս կա այս ամենում, որ մեր երկրում որոշ իշխանականներ նման են անինքնասեր եւ հայրենադավների, որոնց վիրավորում նվաստացնում են, սակայն կրկին վիրավորողների ցանկությունները սկսում են կատարել։ Մեր պետության կարևոր հիմնասյունը պետք է լինի արդարությունը, իսկ արդարությունը հենց դատարանում պետք է որոշվի, սակայն ունենալով իշխանության խամաճիկ դատարան երբեք չենք ունենալու արդարություն։ Այո, Հայաստանում կան քաղաքական հայացքների համար ձերբակալված անձինք, որքան էլ շատերը հանդիսանում են նախկին իշխանությունների թալանչիները կամ անդամները, սակայն որևէ մեկը իր իրական արարքի համար չի ձերբակալվել, այլ քաղաքական խոսքի կամ հակառակորդ լինելու համար է ձերբակալվել, եւ նրանց կալանքի որոշումները կայացրել են մեր չակերտավոր անկախ դատավորները։ Ընկերներ, քանի որ մեր երկրում ամեն բան ունի տեր, իսկ հասարակ քաղաքացին իրականում այսպես ասած անտեր է եւ ունի արդարության խնդիր, մի հետաքրքիր գաղափար ենք սկսել իրագործել, որպիսի հենց դուք չունենաք արդարության պակաս։ Շուտով կհայտնեմ, թե ինչի մասին է խոսքը, որը շատ ազդեցիկ է լինելու եւ լուծելու է արդարությունը հասարակ քաղաքացիների համար։ Մինչ այդ խնդրում եմ բաժանորդագրվեք իմ YouTube-յան ալիքին, այնտեղ իմ տեսանյութերը 1 ժամ շուտ են հեռարձակվում, այսուհետ նաեւ այնտեղ լինելու են այլ կոնտենտ։ Ձեր աջակցությունը կլինի YouTube-ին բաժանորդագրվելը, հղումը կա նկարագրությունում, այսօր այսքանը, հարգանքներով ձեր Հայը։ Բարև ընկերներ, շատերը թերահավատորեն են մոտենում իմ դիմակով լինելու հանգամանքին, բայց տեղեկացնեմ, որ իրականում հենց ձեզ է հետաքրքրում, թե ով եմ ես։ Շատերի համար կասկածելի է դիմակով հանդես գալս, բայց որոշներն էլ ինձ կպցնում են ներկա եւ նախկին քայքայված եւ հոտած ռեժիմներին, իբրև ես նրանց սպասարկուն եմ։ Իրականում դիմակով եմ, քանի որ այդպես ավելի ազդեցիկ է։ Դիմակով եմ, որպեսզի կարողանամ բարձրաձայնեմ այնպիսի հարցեր, որոնք շատերը վախենում են դա անել։ Իսկ թե ում եմ սպասարկում, ասեմ, ես սպասարկում եմ միայն հասարակ հայերին, ովքեր ունեն արդարության կարիք, ովքեր չեն կարողանում միայնակ պայքարել անարդարության դեմ։ Թե այս պարզ ճշմարտությունից հետո էլի կլինեն կասկածներ, ապա դրանք վստահաբար կամ մանկական տրավմա են ստացել գլխի շրջանում, կամ էլ հատուկ ուղարկված խառնակիչներ են։ Ինչևէ, անցնենք առաջ։ Իրականում ձեր աջակցության շնորհիվ է, որ մեր տեսանյութերը լուրջ մտահոգություն են առաջացնում թալանչիների մոտ։ Այդ իսկ պատճառով կրկին ցանկանում եմ իմ խորհին շնորհակալությունը հայտնել ձեզ աջակցության եւ վստահության համար։ Հասկանում եմ, որ դիմակով անհայտ մարդուն վստահելը դժվար է, բայց դուք ապացուցում եք, որ մենք միասին կարող ենք շատ հարցեր լուծել։ Ընկերներ, նախ ցանկանում եմ տեղեկացնել, որ վերջին տեսանյութից հետո ստացել եմ գլխավոր դատախազության պատասխանը եւ այն հիմա կընթերցեմ։ Նամակը պետք է շարադրված լինի հայերեն, լինի ստորագրված, այդ թվում էլեկտրոնային ստորագրությամբ, նշելով դիմատուի ազգանունը, անունը, հայրանունը, բնակության, աշխատանքի կամ ուսումնական հաստատության հասցեն, ցանկալի է նաև հետադարձ կապի միջոցները։ Վերոնշյալ տեղեկությունների բացակայության կամ անանուն լինելու դեպքում նամակին ընթացք չի տրվում։ Ու սա մեր գլխավոր դատախազության միակ լուրջ պատասխանն է, որը կարող է տալ մանկապղծության դեպքի հետ կապված։ Ընկերներ, ինչպես եւ խոստացել եմ, 7 օր անց կհրապարակեմ տեսանյութը, սակայն մինչ այդ կրկին հորդորում եմ գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանին, որպեսզի զբաղվի օրենքով սահմանված իր գործառույթներով։ Այսօր ցանկանում եմ խոսել նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպան Նարեկ Մկրտչյանի մասին։ Բազմաթիվ հետաքրքիր տեղեկատվություն եմ ստացել սույն պաշտոնյայից։
մի փոքր ներկայացնեմ, թե ով է ԱՄՆ-ում մեր դեսպանը։ Նարեկ Մկրտչյանը ծնվել է Փարաքար համայնքում, եղել է սոցապ նախարար, ապա ԱՄՆ-ում Հայաստանի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպանը։ Թեև մեր դեսպանը այդքան էլ կապ չունի նախկին ռեժիմների հետ, սակայն շատ ակտիվ հովանավորչությամբ է զբաղված։ Ստացել եմ հստակ տեղեկություն, որ Նարեկ Մկրտչյանի հովանավորչությամբ ՔՊ ցուցակում են ընդգրկվել որոշ անձինք, ովքեր եւ նոր խորհրդարանում լինելու են որպես падգամավոր։ Ըստ ստացված տեղեկությունների այդ անձինք են Փարաքարից հայտնի տխրահռչակ Լյուդվիգ Գուլնազարյանը եւ մի սիրունիկ Աչոնիկը, որի մասին ես վաղուց տեղեկացրել էի։ Սակայն ստացել եմ տեղեկություններ, որ Նարեկ Մկրտչյանը նաև որոշ համայնքներում ունի անձինք, որոնց եւ հովանավորում է, կամ ինչպես կասեն դեղին մամուլում, կռիշավատ է անում։ Իդեպ ունեմ հստակ փաստեր, որ մեր սիրելի դեսպանի համայնքային 10-ով չիկը ընտրություններին քվեարկել է 17 համարի օգտին։ Սիրունիկ Աչոնիկը Արաքսյա Վարդանյանն է, որ չգիտես որ արժանիքի համար հայտնվեց ցուցակում եւ առաջիկա 5 տարում մեր համար օրենսդրական փոփոխություններ է ունենալու։ Իդեպ մեր Արաքսյան նաև սերտ կապերի մեջ է ՔՊ-ից հեռացված Թաթուլ Ասիլյանի հետ։ Ընկերներ, փաստորեն ՔՊ-ում բազմաթիվ կլանային համակարգեր են ձևավորվել, որոնք եւ իրենց թիմերն են առաջ տանում։ Մի հավելում էլ անեմ, Թաթուլ Ասիլյանը որոշ ժամանակ առաջ դատապարտվել էր, սակայն չար լեզուները խոսում են, որ այդ գործով մեծ ավանդ է ունեցել իշխող ուժի մեկ պաշտոնյա։ Ինչևէ, ՔՊ-ում խառը խառնաշփոթ իրավիճակ է եւ կարծես ուրվագծվում է մի պատկեր, որտեղ երևում են Թալանի հսկայական բաժնաճիրներ։ Իդեպ, Ալեն Սիմոնյան, բարև ձեզ, ինչպե՞ս եք։ Մեկ հարց, եթե օրինակ քաղաքացին ձեզ վատ բառասի, ով է այդ քաղաքացու թևերը volելու, որ դուք թքեք։ Ասենք նույն Թաթուլ Ասիլյանը եթե լինի, ինչ եք անելու։ Ասում են 30 միլիոն դոլար փող եք հետ գցել, հիմա կհաստատեք, թե կհերքեք, թե էլի կլռեք։ Վիգենը ինչպես է, վիվավորոյում է այդ գումարը, թե չկա նման գումար։ Ընկերներ, մեկ կարևոր բանի մասին եւս ցանկանում եմ այսօր խոսել։ Նիկոլ Փաշինյանը արձակուրդից տեսանյութ է հրապարակում, որտեղ խոսում է ՀԴՄ կտրոնի կարևորության մասին։ Արձակուրդ, բայց չենք մոռանում ՀԴՄ-ի մասին, ու ուզում եմ հիշեցնել, որ ՀԴՄ-ն սա չի, ՀԴՄ-ն սա է, եւ ցավոք սրտի որոշ տեղերում պետք է հիշեցնել ՀԴՄ-ի մասին, որովհետեւ ինքնուրույն չեն հիշում։ Բայց իր թիմակիցների բիզնեսներում ահագին հետաքրքիր դեպքեր են տեղի ունենում։ Իշխող ուժի նախընտրական ցուցակում կա մեկ անձ, որ ունենալով մեծ բիզնես, տարեկան ստանում է ընդամենը 900,000 դրամ եկամուտ, այսինքն ամսական ընդամենը 75,000 դրամ եկամուտ։ Իհարկե սա հետաքրքիր է նրանով, որ նույն անձը նաև ՔՊԱ-ական ավականու անդամ է։ Խոսքը գնում է իջևանցի Խաչոյի մասին կամ Խաչատուր Աթաբեկյանի, ով ՔՊ ցուցակում հանգրվանել էր 94 հորիզոնականում, հանդիսանում է Իջևանի ՔՊ ավականու անդամ, ինչպես նաև Արտպետրոլ ընկերության 100% բաժնետեր։ Ընկերությունը մի քանի վայրում ունի բենզալցակայաններ, խանութներ, մեքենաների յուղման կայաններ։ Իդեպ մեր խեղճուկրակ բիզնեսմեն տեխնացուն հայտարարագրել է 2015 թվականի արտադրության ՈՒԱԶ մագնիշի մեքենա կամ բուխանկա, ինչպես նաև 5 միլիոն դրամ գումար։ Կարակը թանկացել է ժողովուրդ ջան։ Խառը կանաչի կերեք, ինչ ա եղել որ։ Կենտրոնական բանկի նախագահն ասեց, որ գիտությունը պարզել է, որ կարակը օգտակար է, բայց գիտությունը գիտեք երբ է պարզել, որ խառը կանաչին օգտակար է։ Գիտեք ինչ վիտամիններ կան մեջը, ինչ հատկանիշներ կան մեջը, ինչ ա եղել։ Բանը գառը միս թանկացել է, կանաչ սոխ կերեք։ Գիտեք ինչ օգտակար է կանաչ սոխը, չէ լուրջ առանց կատակի։ Որևէ մեկը կասկածի տակ դնում է կանաչ սոխի օգտակարությունը, կամ խոզի միսը թանկացել է, այս սխտոր կերեք այդ ձեր ցավը տանեմ, ինչ է խառնվել իրար։ Բենզինը թանկացել է, մենք այն օրը ցույց տվեցի, բրթեք ձեր ավտոները, ինչա ուժները բան, թևերի մեջ ուժ չկա, համել ֆիթնեսը լավ ծառայություն է։ Ուրեմն նոր հանկարծ մտքներով չանցնի, կպարկեցնենք ասֆալտին եւ կտանք պատերով բառից բուն իմաստով։ Որևէ մեկը չփորձի, նախկին կլնի, ներկա կլնի, որ ասենք հանրապետության երկրորդ քաղաքի կեսը թալանել է, հիմա մտածի, թե կարա թպրտա, կտանք պատերով կպարկեցնենք ասֆալտին։ Թողականջներին օղ անեն, եթե օղ չեն անի, տեսարանները դուք կտեսնեք իրականության մեջ։ Ինչ վերաբերվում է ձեր հարցին, արդյոք դա բավարար է,
նո անկեղծ ասած չեմ կարող երաշխավորել, որ բավարար է, բայց մենք պետք է գնանք այդ ճանապարհով, կտեսնենք դա բավարար չի, ավելի խիստ միջոցներ կձեռնարկենք, բայց որ մենք պետք է այս ճանապարհով գնանք, ինձ համար միանշանակ է, եւ ես կարծում եմ, որ մենք սա նաեւ ինչ որ առումով պարտավորություն է հանրության առաջ ստանձնած եւ այդ պարտավորությունը մենք պետք է կատարենք եւ այդ դրանում ես ձեզ ասեմ համոզված եմ նաեւ որպես քրեակատարական հիմնարկների եւ ընդհանրապես այդ ենթամշակույթի հետ անձամբ եւ ուղիղ առնչություն ունեցած մարդ Հիմա առաջանում է բազմաթիվ հարցեր, որոնց մասին իհարկե պատկան մարմինները կլռեն, ինչպես է ստացվել, որ մեր Խաչոն այդքան ահռելի բիզնեսի պարագայում ընդամենը 900,000 դրամ եկամուտ է ստացել, այսինքն մարդը ընդամենը 75,000 դրամ աշխատավարձով կարողացել է 5 միլիոն դրամ հետ գցել։ Ընկերներ, սա եւս մեկ փաստ է, որ ՔՊ-ում սիրում են միայն մեղադրել, իսկ սեփական թիմակիցների թալանի մասին լռում են։ Իսկ եթե լռում են, ապա եւս հանցակից են, այսինքն թալանչի են։ Այսօր այսքանը, հարգանքներով, ձեր Հայր։